Ճակում բա էլ է դեպքում ինչի համար է ազգային ժողովը։ Իհարկե ազգային ժողովը առանց սպասելու Նիկոլ Փաշինյանի նախաձեռնության պետք է հրավիրել իր արտահերտ ministre։ Չէ, չեմ հասկանում, էլ ինչ պետք է լինի երկրում, որպեսզի նրանք մտահոգվեն, թե ինչ է կատարվում։ Եթե պիտի ոստիկանական քայլերով միայն հարցերը լուծեն, ուրեմն հարց չի լուծվելու։ Դա կարելի է, ոչ որ ասում են, հիվանդությունը ոչ թե բուժել է դա, այլ հիվանդությունը խորքային մի հատ ուրիշ իրավիճակ ստեղծել, որը անընդհատ ռեցիդիվ է տալու։ Դրա համար ես իհարկե գտնում եմ, որ նրանք պարտավոր են ինքնաբուխ հավաքվել և ասել, որ մենք ազգային ժողով ենք, մենք պատասխանատու ենք վիճակի համար, եկեք երբ կտրենք, գտնենք, տեսնենք։ Ես ունեմ դրա բացատրություն։